Սկտելով Փացահայտել Տանգոյի Արասպելը եւ Մեծ Հաջույքով ցերկ բերել Բուենոս Այրեսի ամենադաղանդավոր երաժիշտներուն հետ ցայնակրության փորձը, Լիբանանահայ աշնագահար եւ երաժշտահան Մայքլ Աշջյան որոշեց Տանգոյի իր անձնական ստեղծագործությունները արձականքել Տանգոյի մայրաքաղաքին մեջ։ Որպես Լիբանանահայ անգարելի էր, որ Աշջյան իր առաջին խտասալիգի արձակումը գադարեր այլ վայրը։ Արայ Թովանավորությամբ Արժանտինի դեսպանության եւ ներգայությամբ անցամբ Արժանտինի դեսպանին UNESCO Palace-ի սրահին մեջ տեղի ունեցավ Միքայել Աշջյանի Tangomania Խորակրյալ առաջին ալբոմի արձակումը։ Արժանտինի դեսպանի շնորհավորական եւ խրախուսական խոսքերեն յետք տեղի ունեցավ ցայնասկավարակի մագաքրումը, ապա Tango-ի սիրահարներ հանդես եկան Tango Zucabarerov։ Գարժե նշել, որ Մայքլ Աշջյան խդազալիկի վերջին գդորով Tango in Armenian Flame ստեղծագործությամբ իր հայկական ժառանգությունը գմիավորե զինք ոգեշնչած լադինական մշակույթին հետ։ Որպես հայ երաժշտան, որպես կոմպոզիտոր, որպես լավ դիրաբեդեմ Tango-ի էլեմենտները բոլոր եւ մեր հայկական թեմաները միասնապար շահգաբելով իմ ավելի յուրահատուկ ոճին հասնեմ։ Հիմա արդեն մեկ հատակա Tango-ին Armenian Flame-ը մեր նահատակներուն համար կրված է 2009-ի ապրիլն էր, ես շատ պես հուզումով կրեցի։ Իրենք շատ չերմ ժողովուրդ են, շատ արվեստասեր ժողովուրդ են մեր նման, շատ-շատ, այդ նմանությունը կդա, եւ պրոֆեսիոնալ են, այսինքն Երևանի պես, ես Երևան ուսանած եմ, Երևանի պես ամեն քայլափոխին երաժիշտի գահանտիպիս, նգարիչի գահանտիպիս, այդպես որ իրապես, այսպես գարձես թե գամուրջը պետք է հաստատել Հայաստան, Լիբանան եւ Բուենոս Այրես։ Բուլղարիա վարչապետ Բոյկո Բորիսով ապրիլի 1-ին 3 պաշտպան